համարում այդ հանդիպումը, որովհետև Հայաստանի իշխանությունները պարբերաբար հայտնել են, որ թե Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ Ադրբեջանի կատարած ոտնկությունների առումով, թե Լաչինի միջանցքը փակելու առումով, իրենք որոշակի տարաձայնություններ ու դժվարություն ունեն ռուսական իշխանության բարձ քաղաքականության հարցում։ Եվ դրա մասին պարբերաբար բարձրաձայնել են։ Բացի դրանից, մենք դեռ անցյալ տարվա սեպտեմբերին Հայաստանի տարածքի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիայի ժամանակ մենք տեսանք, որ այնուամենայնիվ Միացյալ Նահանգների միջամտությունը բավական լուրջ դերակատարություն ունեցավ ագրեսորին զսպելու հարցում։ Այստեղ խնդիրը կանալ է նրանում, որ այդ հանդիպումը ՆԱՏՕ-ի հետ նաև փակ ռեժիմով նաև դայլը հասկանալի, թե ինչի փակ, որովհետև որոշակի հարցեր են քննարկվում և կարող է նաև հանրային հետաքրքրությունից պետք է որ դա դուրս գա։ Բայց զուգահեռաբար մենք պետք է տեսնենք, որ այդ հանդիպումը զուգահեռ Հայաստանում ազգային ժողովի նախագահը հենց այսօր հայտարարեց, որ չկա արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության որևէ հարց։ Այս քսա նշանակում է, որ Հայաստան այնուամենայնիվ չի պատրաստվում խզել պայմանագիրը Ռուսաստանի հետ, եւ որքան էլ որ դժգոհ ձևական կառուցան դիտածող հապկից, այնուամենայնիվ դեռ չի պատրաստվում ինքը հայտնել հապկից դուրս գալու։ Այս քսա խոսվող ընդամենը Հայաստանի լրացուցիչ երաշխիքներ են պետք, ոչ ավելի։